Вот готов. Ты готов? Всегда готов. Всегда готов. What's this person go? Yeah. Ready? Պատրաստեք։ Go ahead and start. Սկսենք։ Okay. Yeah. When we started talking about worldview, we said that there's three Խոսենք aspects. աշխարհայացքի համար, խոսեցինք, որ կա 3 Can ասպեկտ։ you tell me what they are? Կարող եք ասել, որոնք են դրանք։ One of them's here. Մեկը ստեղ է։ If you can think, boom, boom, boom. Head, Գլուխ, intellectual, ինտելեկտուալ, emotional, զգացական, decisions or որոշումներ values. կամ արժեքները։ So thinking, feeling. Մտածողություն, զգացողություն, գործողություն։ When we talk about the cognitive or intellectual aspect, Եվ որ խոսում ենք կոգնիտիվ կամ ինտելեկտուալ մասին, ինտելեկտուալի this մասին։ is knowledge, logic, Սա wisdom, գիտողությունն categories. է, իմաստությունը, Assumptions that make about- տրամաբանությունը, ենթադրությունը, որ անում ենք աշխարհի մասին։ And the intellectual aspect is very closely tied up with language. Եվ ինտելեկտուալ ասպեկտը շատ սերմ կապ ունի լեզվի հետ։ Languages are not just a way of speaking, Լեզուները ոչ միայն խոսելու they're ձև a են, way of thinking. նրանք նաև մտածելու ձևեր են։ And for instance, Օրինակ, when I was doing my doctoral work, I read one author. ես երբ որ իմ դոկտորի աստիճանի համար աշխատանքն էի անում, մեկին One of the ones I read, հեղինակներից he մեկը wrote որ in English, ասում է Ukrainian, and Russian. անգլերեն, ուկրաիներեն եւ ռուսերեն էր գրում, Not just did the words change, եւ ոչ միայն բառերն էին but փոխվում, his pattern of thinking բայց իր մտածելու and even the օրինաչափությունը style in which he wrote changed from language եւ to language. նույնիսկ իր գրելու ուրեմն այս ոճը փոխվում է English լեզվից։ was very objective, Անգլերենով շատ օբյեկտիվ, trying to be փորձում not very passionate, but just very logical. Փորձում էր երանդուն չլիներ, ուղղակի օբյեկտիվ գրել, When he wrote in Ukrainian, he was Ukrainian writing, he was trying to sound very intellectual. փորձում էր ասես ինտելեկտուալ թվալ, But when he wrote in Russian, բայց երբ գրում էր ռուսերենով, he was almost mean. կարելի է ասած I mean, կոպիտ էր, he was very direct, շատ ուղիղ, and even in any language you're working with, ցանկացած լեզու, որ աշխատում ես, if there isn't a particular word եթե չկա ինչ-որ հստակ or a բառ, certain concept or idea, ինչ-որ կոնցեպտի կամ գաղափարի because մասին, people don't think that way. որ նրանց որ մարդիկ այդ կերպով չեն մտածում։ And as thought patterns change, language changes. Եվ երբ քո օրինաչափությունները փոխվում են, լեզուն է I'm not sure what's փոխվում։ happened in Armenian over the last 20 years. Հայերեն ինչ է տեղի ունեցել վերջի 20 տարիների ընթացքում, 20 plus years ago, 20 եւ ավել տարի առաջ, there was no word in the Russian language that meant ռուսերեն բառ չկար, որ նշանակում էր vision in the sense of a picture of what can be accomplished in the տեսիլք, future. այն առումով, որ տեսլական ավելի շուտ տեսլական բառը didn't չկա։ exist. There existed revelation from God. Աստծո հայտնություն դա կար, տեսիլք, There existed another word that մի basically ուրիշ բառ meant կար, որ sight. նշանակում էր տեսողություն, But there was a reason why there was not a word, բայց պատճառ կար, թե ինչու չկար a mental հստակ բառ, picture of what you want to see in the future. քո մտքում պատկեր ունես, թե ինչ ես ուզում տեսնես The ապագայում։ idea of vision assumes a certain level of optimism. Տեսլական բառը իր մեջ ներառում է We talk որոշակի about vision, you have to լավատեսություն։ assume Եթե ուզում ես տեսլականի մասին խոսալ, պետք է ենթադրես, that your future is predictable. որ քո ապագան կանխատեսելի է։ And second,
Երկրորդը it assumes that այն a ենթադրում է, person can impact what their future will որ be. մարդը կարող է ազդեցություն ունենալ իրենց ապագայի վրա։ In Russia and Belarus, that was the Ռուսաստանում եւ culture 20 years Բելարուսում ago. 20 եւ ավելի տարի առաջ դա չէր When մշակում։ you talk to people about the future, Այդ մարդկանց հետ խոսում էր ապագայի they մասին, ասեն, չգիտեմ, nobody knows what will happen. ոչ մեկ չգիտի ինչ է տեղի You got to ունենալու։ realize. Ու պետք է At that հասկանանք, point, որ այդ ժամանակ the collapse of the Soviet Union had սովետական only միության happened less than 10 լուծումը years. 10 տարուց քիչ էր These դեռ people որտեղ had lived through a period where there was stability, այս մարդիկ ապրում են մի շրջանում, որտեղ wide կար open freedom, կայունություն եւ հետո լրիվ and then ազատություն, crazy ու հետո falling apart economy. իրենց And you տնտեսությունն է ask them փլուզվում what happened. եւ ասում են ինչ է տեղի They ունենում, didn't know. չգիտեն։ And they sure didn't believe that Եվ I իրենք can հաստատ impact չէին հավատում, որ ես կարող եմ ազդեցություն ունենալ իմ government can ապագայի impact վրա։ my future. Կառավարությունը God կարող է can impact my ազդեցություն, future. Աստված կարող է Faith can ազդեցություն, impact my future. հավատքը I կարող can է, impact. ես չեմ կարող ազդեցություն ունենալ։ And there was a group of older ladies I'd even ask about. Մի տատիկների հարցնում, I'd ask them about the weather every Sunday. Հենց ամեն կիրակի I եղանակի didn't know what to մասն talk խոսում։ about. Չգիտեն ինչ Americans մասին don't know what to խոսան։ talk about. We talk about. Երբ ամերիկացիները չգիտեն ինչ մասին խոսան, եղանակի մասին And I'd խոսում։ say, Եվ ասում են, how do you like our weather? ոնց է մեր Now, at եղանակը։ first they said, it's not our weather. It's Ասում not են, your weather, it's our weather. քո եղանակը չի նախ մեր եղանակն է, Let me call it այլ ours. ձեր եղանակն է, լավ։ I said, how do you like it? Ոնց եղանակը ոնց է։ Got the same response. Նույն պատասխաններից It's been worse and it'll be worse. ավելի վատ է եղել, ավելի վատ էլ կլինի։ Ավելի վատ եղել է ու ավելի վատ կլինի։ On Sunday, it was the Մի coldest կիրակի temperatures that they'd had in 100 years. Ամենացածր ջերմաստիճանները, որ 100 տարվա մեջ But ունեցել են։ today, they cannot say it's been worse and it'll be worse. Այսօր դա չեն կարող ասեն արդեն, որ ավելի վատ է եղել, ավելի վատ կլինի։ Մոտեցա I իրանց։ said, well, what do you have to say about the weather? Ասեն հիմա ինչ I կասեք said, եղանակի we are մասին։ not going to talk about the weather today Եղանակի մասին այսօր չենք խոսի։ because they couldn't say it's been worse. Որտեղ չեն կարող ասեն ավելի վատ է եղել, ավելի վատ կլինի։ More optimistic. Երբ մարդիկ ավելի They լավատես felt like they դարձան, could control something. զգացան կարող են ինչ-որ բանի վրա կոնտրոլ ունենալ, այն հին բառը, որ տեսնել էր նշանակում, Transformed into the modern concept of վերափոխվեց ներկայիս գաղափարին, որը որ տեսլականն what է։ we want to achieve in the future. Different people, because of their life experience, have Իրենց կյանքի փորձառության համար օգտագործում են տարբեր բառեր։ been told or read several times Մի քանի անգամ կարդացել եմ, that in Alaska, որ Ալյասկայում among the native people, այնտեղի բնիկ there are ժողովրդի մոտ 100 different words for snow 100 տարբեր բարկացիան համար։ because they have a lot of snow Դա ինք շատ and they ջան։ have different types of snow. Ունեն ձյան տարբեր There's some տեսակներ։ words that talk about dry snow, words that talk about wet snow, Բարեկան որ words that talk թացյան about when մասի, it's really, really չորձյան, cold in the snows. դու ցուրտ ժամանակ ձյան If մասի։ you go to Եթե գնում եք Ecuador, Էկվադոր, you go to the tropics, տրոպիկալ they're not going to տեղեր, have a lot of words about snow, ինք ձյան հետ կապված շատ բառեր չեն ունեն։ but they may have more words for tropical fruits than you are. Բայց տրոպիկալ այդ մրգերի մասին ավելի շատ բառեր I կունենան, know քան they have ես more ու words for vanilla. բանանի համար ավելի շատ բառեր Because կունենան I think հաստատ։ little banana, big banana. Մեծ բանան, փոքր բանան, չէ, դա տարբեր տեսակի կատեգորիաների բան են։ So we sort all of this, Մենք դասավորում ենք այս ամեն ինչը, and in many ways, եւ շատ առումներով one of the big transformations you sometimes see մեծ վերափոխումներից մեկը, որ տեսնում ենք, երբ մարդը փրկվում է, they start having a problem. իրենք սկսում են խնդիր ունենալ։ I'm experiencing things with God that I don't have the Ես vocabulary to explain. փորձառում եմ Աստծոդ ինչ որ բաներ, որի համար բառապաշար So they ունեմ start listening to բացատրել։ us, Այո, սկսում են լսել մեզ, թե ինչպես ենք մենք բացատրում։ because you know, Որտեղ okay, how often do the guys that here do they drink vodka or rum? Vodka? վատ կողմի հիմնականում արաղ են խմում, օղի են խմում։ How many terms do they have for spiritual growth? Այդ արաղ խմողները քանի how many terms հոգևոր աճի համար ինչ տերմիններ ունեն։ I don't think they talk about spiritual growth. Չեմ կարծում իրենք այդքան շատ են խոսում հոգևոր աճի I մասին։ have a lot more words for vodka than I do. Շատ ավելի բառեր ունեն արաղի համար, For քան ես temptation. բան գայթակղության համար։ There's just certain things that Որոշ become a բաներ part of your կան, experience when you become Քո a Christian, փորձառության մաս են դառնում եւ and դառնում you're ես trying to figure out քրիստոնյա։ how to describe this. Եվ փորձում ես հասկանում թե ինչպես կարող ես բացատրել։ Քո ուղեղը ձգվում է։ And so these are things that Սրանք ինչ որ բաներ են, this որ part of a worldview աշխարհայացքի այս մասը helps us know how to think and what to օգնում think. ես հասկանալ ինչ մտածել եւ ինչպես And մտածել։ remember earlier we talked about Ինչ մենք ավելի the շատ idea խոսքային, խոսում ենք,
Lost people, saved people both. Այն քաղաքները, որ Have թե separate փրկված, թե And I think չփրկված one մարդիկ little box we ունեն talked about, տարբեր կառուցվածքներ իրենց based մտածելակերպի on մեջ their authoritative people, based եւ on their իրեն authoritative իշխանություն books, ունեցող մարդիկ կամ based գրքերի on personal experience, կամ անձնական փորձառության box. դա այս քարակոսին իրենց մտքի Any մեջ information that fits in that box, ցանկացած is truth. տեղեկություն, որ այդ քարակոսի մեջ մտնում է ճշմարտություն Any information that doesn't fit in that ցանկացած box, տեղեկություն, որ չի մտնում դրա մեջ սուտ է okay? You got a box, you're a materialist. դու մատերիալիստ You don't believe in the դա supernatural. քարակոսն է չես հավատում Everything's գերբնականին ամեն ինչը մատերիալ աշխարհի մեջ է մտնում Anna tells you that Jesus Անանք rose from the dead. որ Հիսուսը հարություն է արել Is it նրան in the box or out of the box? արդյոք դա քո քարակոսի մեջ է թե դրանից դուրս Oh, out. Can't be in. Because there's Կարա no supernatural. Դա չկա գերբնական Hovnan says, I Hovnan prayed asks. and God healed my wife. Ես աղոթեցի ու Աստված իմ կնոջը In or բուժեց out? մեջ է թե դուրս Out. Okay. He says, I'm thinking about planting potatoes. Ես մտածում եմ կարտոշկա ցանելու մասին In մեջ է դրա մեջ is something I can see. And so Ջրբան կարող եմ տեսնել their system, ինքն When քո we talk about սիստեմը համակարգը anything երբ որ խոսում ենք supernatural, ցանկացած գերբնական բանի brings back at մասին them, այլ գորա դուրս դա չի կարա ճիշտ and so what you're actually asking people to do, when you go to that village and you witness, երբ գյուղ ես գնում ու վկայում ես մարդկանց you're challenging them to take apart their little box Նրանց մարտարավերսն է դու որ and make a new box. վերցնեն այդ հինը ու մեծացնեն That նոր doesn't happen. քարակոսի ստեղծեն եւ դա արագ տեղը չի ունեն They knew the word Jesus before, Իրեն right? գիտեն Հիսուս բառը չէ They probably heard the name Jesus. Հիսուսի անունը լսել են Did they know what he was like at all? չգիտեն թե ինչպիսին էր ընդհանրապես Did they know much about Jesus? Հիսուսի մասին շատ բան գիտեն like 2% 2%. Okay. So you're stretching their box by 98%. Զգում ես իրենց այդ քարակոսի 98%-ով And don't be surprised. Եվ մի զարմացի Boxes sometimes are like քարակոսիները zero շատ bands. ահա ռեզինի պես են Stretch them, զգում ես and then իրենց all at once emotionally. Դա հետ է գալիս And so you have to stretch them again. Ինքը պետք But you know, if you keep stretching them over, է անդադ զգում ես ռեզինը ինչ է տեղ ունենում it gets bigger. That's They լոճվում can never go back to the Եվ այն հին չափին չի կարա հետ գա you have to deal with this aspect Պետք է գործունենք այս a person's worldview, մարդու այս ասպեկտի հետ because որովհետև salvation, Percuționare. one component of salvation is understanding the gospel. կոմպոնենտներից մեկը ավետարանը հասկանալն է So that's a cognitive aspect. դա կոգնիտիվ կամ մտավոր Now, ասպեկտ there's other aspects. ուրիշ ասպեկտներ կա There's an emotional reaction where you hate sin զգացմունքային and you արձագանք կա Jesus. երբ որ դու Հիսուսին ես սիրում Where you choose դա to follow ամային Jesus. ասպեկտ երբ որ ընտրում ես Հիսուսի հետևից գնել But in many senses, բայց շատ we առումներով begin with this cognitive aspect. մենք սկսում ենք մտավոր ասպեկտից But now if we stop here, բայց եթե այստեղ կանգնենք we'll develop a lot of people that mentally agree with մարդիկ what we ունենան say, ովքեր որ մտավորապես but համաձայն aren't են followers of Jesus. մեր ասածին բայց Հիսուսի հետևորդներ չեն This is the problem, this part of a worldview այս աշխարհայացքի այս is մասը the blessing and the problem of children of believing օրհնությունը parents. օրհնությունը եւ խնդիրը հավատացյալ ծնողների երեխաների համար I'm a fifth generation Baptist, 5-րդ սերնդի բապտիստ եմ ես so I know what I'm talking about. գիտեմ ինչի մասին եմ խոսում From little bitty, we know all the right answers, Փոքր տարիքից մենք գիտենք but բոլոր we ճիշտ don't really պատասխանները understand what we're saying. բայց մենք իրոք չենք հասկանում թե ինչ ենք ասում I don't know if you have the joke here, but չգիտեմ ես the անեկդոտ little boys in Sunday school, երկնորյա դպրոցում երեխեքը the teacher wants to draw an analogy, so ուսուցիչը ուզում է ինչ-որ անալոգիա տա she starts talking and she says, ասում you look up in a tree, ծառին ես նայում you see that there's somebody in that tree. տեսնում ես ինչ-որ մեկը կա այդ ծառի վրա He has a fuzzy tail, what is fuzzy fluffy, Pușește pociuni, and he has sharp teeth, is he surată. holds his little hands like this. Zărcresc în sapahun. Who is he? Oven. And the little boy says, Eu poker hănăsmă. I really want to say squirrel, Ia să zămă să-mi but I'm in scriu. Sunday school. Bai să So the scrie right că answer is teeth. Uite, pata să ne Iisuse. So we know all the right answers. Închidem bolor, ce pata să ne.
but we don't know what they mean. Բայց մենք չգիտենք թե դրանք ինչ են նշանակում։ And this aspect of your worldview tells you what's right, what's wrong, Սա tells you what's real, what's not real, ցույց է տալիս ըստ թե ինչն է իրական կամ ոչ իրական, and what can be and what can't be. ինչ կարող է լինել, ինչ չի կարող լինել։ And even a part of this is how you think about time. Even. Եվ նույնիսկ սա կապ ունի թե ինչպես ենք մտածում ժամանակի մասին։ In general, Ընդհանուր առմամբ, but there are exceptions. կան իհարկե բացառություններ։ Western people think Արևմտյան մարդիկ որպես ծով են մտածում, կա սկիզբ, մեջտեղ ավարտ։ Eastern people think Արևելյան մարդիկ շրջաններով են մտածում։ Now we saw this when we started trying to learn Russian. Մենք տեսանք սերվեր փորձում ենք ռուսերեն սովորել։ Our teacher spoke English, Մեր ուսուցիչը ուսուցչուին անգլերեն but she խոսում է։ didn't teach us like Americans learn. Չէր սովորեցնում մեզ ինչպես She ամերիկացիները։ taught us like Slavic people learn. Սլավոնական ժողովրդի պես էր սովորեցնում։ Americans want to go. Ամերիկացիները ուզում են գնալ Here is one case, not a big այստեղ case, ունենք մի or hollow part of grammar. կամ ինչ որ մի բան Talk about քերականությունից։ all the False aspects of that part of grammar. Այդ քերականության մասին բոլոր ասպեկտների And մասին, then we move on to the next հետո part. հաջորդ մասին ենք հասնում։ We talk about nouns, Խոսում ենք գոյականների մասին, խոսում ենք մարտվայրների մասին, խոսում ենք ածականների մասին, բայերի մասին, իրար հետևից։ no. Չէ։ She started talking about nouns. Սկսեց գոյականների մասին Then խոսել, she decided to talk about verbs. հետո բայերի And մասին then she խոսել, talked about adjectives. հետո And then she ածականների talked about մասին, հետո խոսեց she went back to մարտվայրների nouns. մասին, հետո հետ գնաց And then բաների she jumped over գոյականների, here. հետո էլի And we're դիտախի sitting there going, նստած ասում ենք, can we just չենք կարող finish it? ուղղակի վերջացնենք այդ։ It took 6 months for her to get done talking about 6 nouns. ամիս պետք է գա որ վերջացնենք խոսանք գոյականների մասին ու մեր Like ուղերձները։ we looked yesterday. Ոնց որ երեք դու էիր այդ այնցենք։ That's not how we learn. Այդ կերպով չենք սովորում։ But for her, it was very normal. Այս համար դա լրիվ նորմալ է։ I had a friend Մի ընկեր who ունեի, used to preach քարոզում է in Eastern form. այս կերպով։ He'd start with a biblical text. Աստվածաշնչյան տեքստից He էր would սկսում, talk about one idea, մի գաղափարի մասն էր and խոսում, then he'd talk about another idea. հետո մի ուրիշ And then գաղափար, eventually get to հետո ի վերջո the real idea he wanted to talk about. իրական գաղափարը որ ուզում էր խոսած ու վերջ։ And I'm like, why did we talk about these first two things? Այն առաջ երկու բաների I մասին was էլ totally չխոսացինք, confused. լրիվ խառնված է իրար։ You have to realize how people think Դե and how they հասկանալ organize thought. ինչպես Is են it մարդիկ linear or մտածում, not? արդյոք ուղիղ կերպով են մտածում ժամանակի մասին, թե ավելի ուրիշ կերպով։ What's important, now this is where you get into values, but also into thinking. Ահա սա կապված է արժեքների եւ մտածելակերպի հետ։ Is it more important to be successful, Ավելի կարևոր է լինել հաջողակ, or is it more important to surround yourself with good people you enjoy being around? թե ավելի կարևոր է քեզ շրջապատել լավ մարդկանց, ում հետ լինելուց դու հաճույք ես ստանում։ Which is more important? Որն է ավելի կարևոր What's ձեր more համար։ important? Okay. Ահա, սիրո շրջապատված մարդիկ։ Okay. Again, second for him as well. You would not make good Americans. Դուք լավ ամերիկացիներ չեք լինի։ Americans have to be successful. Ամերիկացիները պետք է հաջողակ լինեն։ Europeans have to be successful. Եվրոպացիներն էլ պետք է հաջողակ And լինեն։ many of them wind up very lonely. Եվ իրենց շատերը շատ միայնակ են ի վերջո։ This even bleeds over into how you think about sin. Սա նույնիսկ գալիս են խառնում են նրա թե ինչպես է մտածում մեղքի մասին։ Western cultures think about Արևմտյան մարդիկ մեղավորության զգացումը guilt means there մասին։ is an objective Դա standard նշանակում է որ կա օբյեկտիվ ստանդարտ եւ ես դա բան եմ արել, դրա վրա անցել եմ, խախտել եմ ներսին։ Ես եմ արել այն ինչ որ Աստված է ուզում, ես խախտել եմ Աստծո սկզբունքը։ the further east, Ինչքան ավելի արևել քեզ գնում, people don't think about guilt, մարդիկ դրա մեղավորության զգացման they մասին think about shame. ավելի ամոթ են։ Sin is sin when somebody sees me sin. Մեղքը մեղք է, երբ որ ինչ որ մեկը տեսնում է Sin մեղանչելու։ against somebody. Մեղքը ինչ որ մեկի դեմ է։ So the worst thing that can happen is Ամենավատ բանը որ կարող է տեղի that I ունենալ։ lose your respect. Ես because you saw կորցնում me եմ do քո something. հարգանքը, որտեղ դու ինձ տեսել ես ինչ որ վատ բան Here անել։ it's obedience to a standard, Այսինքն այստեղ կա ինչ որ ստանդարտին ազդեցություն, իսկ այս serving your մյուսը reputation. քո հեղինակությունը պահել։ Sin against the standard, Երբ որ մեղանչում ենք ինչ որ and ստանդարտի sin against դիմաց the person. եւ մարդու դիմաց։ Which do we find in the Bible? Որոնք մենք տեսնում Աստվածաշնչի մեջ։
Are there standards to be by? Արդյոք ստանդարտներ կան։ Okay. Uh-huh. Sin is the breaking of the law. Sin is either not doing what God wants Օրենքը or doing կողերն what He են, doesn't. այսինքն կամ անելն են ինչ որ Աստված ուզում է, կամ չանելը։ But Բայց we have phrases against you and you alone. have մենք I ունենք sinned. այսպեսի արտահայտություններ միայն եւ միայն քո դեմ մեղանչել։ My people, you have turned your back on me. Իմ Old ժողովուրդ, Testament, again and դուք again. ձեր meջքը թեքել եք իմ։ And balance what do you have? Այսինքն բալանսի մեջ ինչ ունենք։ Every time we violate Ամեն God's ժամանակ, principles, երբ որ մենք sin խախտում ենք against Աստծո Him first. սկզբունքները, մենք անձամբ իր դեմ ենք մեղանչում։ And when you're dealing with people, Երբ մարդկանց հետ գործ I ունենք, mean, I would assume, I could be wrong, ենթադրում եմ, կարող է սխալ լինեմ, that you probably have a mixture of both here in Armenia. որ Հայաստանում այս երկուսի միքս կա։ Because the Soviet Union enforced the guilt Որովհետև idea. Սովետական միությունն առաջի գաղափարը մեղավորության զգացումն է, East and south. բայց մենք բավականաչափ հարավ եւ արևելք ենք գտնվում։ So really what I try to do most of the time in explaining sin to people, Երբ որ մարդկանց ուզում եմ մեղքը I բացատրել, don't know if you operate based on guilt. չգիտեմ թե մեղավորության զգացումն է կոմոդ, թե ինչ ունեմ, ամոթը։ So as I explain sin, Այսինքն երբ բացատրում եմ մեղքը, I want to bring up both. God has a երկուսին standard ասեմ which խոսեմ, He wants Աստծո us to ունի մի fulfill. ստանդարտ, որը որ ուզում եմ մենք ապրենք, And at the heart of that standard եւ is trying դրա to սրտում please փորձելն է հաճեցնել իրեն, instead of myself. իմ փոխարեն։ And Ոչ when թե I don't ինձ, try to please Him, երբ որ ես չեմ ուզում And I իրեն don't հաճեցնել obey եւ չեմ հնազանդվում I իրեն, violate these principles and I ես sin այս against սկզբունքները Him. խախտում եմ եւ իր առաջ եմ կանգնելու։ Because if we just Որովհետև do the guilt part, եթե միայն առաջի մասն անենք, մեղքի what մասը, happens is people ինչ է տեղի ունենում։ often feel really bad that they've done Արդյոք something շատ wrong, վատ են զգում, ինչ որ սխալ բան են արել, but don't feel bad that they sinned against God. բայց իրենք վատ չեն զգում, որ Աստծո առաջ են And we մեղանչել։ want them to feel both. Եվ մենք ուզում ենք, որ երկուսն էլ զգան։ And also, when they obey God, Երբ իրենք Աստծուն հավատարիմ են, we want them to հնազանդվում են, realize those who love me obey me. ուզում եմ հասկանանք, որ So as we obey the եթե standard, իրենք we do սիրում it են to հնազանդվել, love եթե ինչ որ the օրենքի person who ենք gave us the standard. հնազանդվում, ապա մենք սեր ենք ցույց տալու։ Հասկանալի է ինչ մասնա խոսքը։ I would challenge you to think about how can you emphasize both guilt and shame. Ուզում որ դուք Sin էլ against մտածեք, God's այս law, երկուսը sin against God's person. Աստծո օրենքի առաջ մեղանչել եւ Աստծո անձի առաջ մեղանչել ինչպես կարող ենք բալանսավորել, երբ որ կարոզում ենք։ Okay, let's move on. Now we're going to talk about the emotional or the Emotional what? the emotional component of the Հիմա emotion. էմոցիոնալ կոմպոնենտի մասին կխոսենք աշխարհայացքի։ This also talks about Սա նաև խոսում է it's not just emotions, but it's Սա our ոչ միայն values and our priorities. զգացումներն են եւ բայց նաև մեր արժեքները եւ մեր Like առաջնահերթությունները, we talked about acceptable, unacceptable feelings, ինչպես խոսեցինք ընդունելի եւ ոչ ընդունելի զգացողությունները, այդ զգացմունքները արտահայտելու what's ձևը, beautiful, what's ugly, ինչն գեղեցիկ, ինչն է տգեղ, and they tell us what we should think about երենք beauty, ասեն ինչ պետք է մտածենք գեղեցկության, էսթետիկայի ոճի մասին, this part of a worldview աշխարհայացքի այս մասը probably changes faster than the other two. փոխվում է շատ ավելի արագ, քան մնացած երկուսը։ Hold on, do you have a grandmother? Տատիկ ունես, Is she still alive? առողջ է, Okay. When your grandmother եւ տատիկդ, was raised, how old is your father? How old is your father? պապդ քան տարեկան է։ 60. Okay, oh, young man. I'm Շատ sorry. տղա է, 61 եմ ես արդ։ If your grandmother, Եթե տատիկդ, when she was raising your grandfather, երբ որ grandfather, father, երբ որ տատիկդ պապայիդ մեծացնում էր, if she had seen he had holes in his pants, Եթե տեսներ որ ճղված ջինսը հագել, what would she have done? ինչ կաներ։ Would she have let him wear pants with holes in them? Շարվարկը թողեր որ հագնի պապատ։ No, I mean, she would have just bought new ones for him. Either we have to sew them shut or we have to buy new ones. Կամ տիկա արկատեն կամ նորը պետք է առնենք։ Now people buy pants with holes in them. Մարդիկ հիմա առնում են ճղված շալվարներ։ What once meant going away, now Իսկ որտե շապարտեն հիմա ասում, wow, այսինչ լավն է։ and it changes. Փոխվում է այսինքն։ We talked about in the Middle Ages, all pretty women had to be really large ones. Ահա, որ միջնադարում չաղ պիտի լինեն գեղեցիկ կանեք։
Some cultures, if you have a big nose, you're really Yeah. attractive. Others, if you have a big Քիչ nose, you're not. որտեղ ես դու շատ ցանկալի ես If you don't ուրիշ have a big տեղում nose չէ։ and you're Armenian, you're weird. Եթե հայ ես ու մեծ քիչ չունես տարօրինակ This ես։ is what David tells me. Դավիթն է տենց ասում ամեն դեպքում։ He has the ideal Armenian face. Ինքը իդեալական հայկական դեմքն ունի։ And so also our ideas of art and Մեր music, գաղափարները երաժշտության, արվեստի, even food, նույնիսկ կերակուր, ուտելիք։ it's a part of your worldview. Դա ձեր աշխարհայացքի մի մասն է։ You know, it was fun talking with you about Հետաքրքիր է, food. որ երբ որ խոսում ենք You ուտելիքի have մասին, You have a subtle presupposition. դու ունես նուրբ ենթադրություն, դա նորմալ է։ I have that too. Ես էլ եմ ունեմ, Spicy food is tasty. որ համեմունքներով կերակուրը համով է։ Food where you can't taste the spices is Որտեղ այդ boring. համունքները չես զգում, գազ ձանձրալի է։ Hovnan says Հողնան ասում է, if it's free food, it's always good. եթե ծրի է, որ միշտ աղա, միշտ համով է։ Բայց For Ukrainians, Belarusians, ուկրաինացիների համար, բելարուսների համար, food without garlic is not good. առանց սխտորի կերակուրը լավ կերակուր չի։ But if I gave you as much Vegetarian. garlic as they eat, you can go Ես in. այնքան սխտոր տամ ինչքան իրանք են չա։ So even there, you have this, you have a diversity. Some people are like, "Oh, Տարբերություն կա, մարդիկ ավելի շատ համունք ունեցնում, ավելի քիչ, even your ideas about բայց նույն գաղափարներ են։ your attitude towards Ձեր building, վերաբերմունքը շինություններին։ do you have a practical orientation towards building? Արդյոք մենք ունենք պրակտիկ Or do you մոտեցում, want թե beauty in your building? ուզենք գեղեցկություն մեր շինությունների մեջ։ Somebody once, Ինչ որ մեկը մի a անգամ Catholic guy talking, կաթոլիկ տղա էր and խոսում, he said, ու ասաց, he was talking to a Baptist pastor. կրտական հովի հետ էր խոսում, He said, ասաց, we Catholics love մենք to build կաթոլիկները սիրում ենք beautiful cathedrals. բաներ, չդրան կոթողներ, տաճարներ ստեղծենք, սիրուն որ լինեն։ You Baptists build boxes. Դուք քրտականները ինչ ասեմ, ящикներ եք սարքում։ Because Ճիշտ we're էր ասում, որտեղ մենք մտածում ենք գործառույթի you հետ build a կապված։ box Ինչ որ մեծ քառակուսի that բան է doesn't սա, have a lot of որ այդքան էլ շատ load-bearing walls, since she's standing. yeah. That not all the walls you have to leave. You build your box, Այսինքն քո բանն է սարքում, քառակուսի կինոսին ես tomorrow you move սարքում, ու եթե ուզում ես այդ պատը կարած քանդես, it. այս այդ կոթողի մեջ դու չես կարող պատերը քանդես, այնց չի You know, աշխատում։ and you have to tell me, sorry. In apostolic churches, Our is the Philippine ceiling always guys, very tall. Այդ պատալոկը միշտ բարձր է լինում։ Usually yes. It is in Orthodox churches too. Առաքյալ բանը ուղղափառ եկեղեցիները այդպես To draw your attention towards heaven. որպեսզի քո ուշադրությունը հրավիրեն երկնքի վրա։ I've not looked at the ceiling hardly at all in here. Ես ընդհանրապես պատալոկին չեմ ունենում այստեղ, որովհետև գեղեցիկ չի ու կարճ է։ But I would rather Right. keep this room than a cathedral. Ավելի լավ է ես այս տակասնեմ քան թե ինչ որ մի կոթող, ավելի դժվար կլինի, որտեղ պրակտիկ կերպով ենք մտածում մենք։ Now, you can have diversity in this Կարող ենք area, even among այստեղ church members. տարբերություններ նույնիսկ եկեղեցու անդամների միջև։ David is counting how many square feet do we have? Դավիթը մտածում ենք քանի քառակուսի կիլոմետր ունենք, քանի աթոռ կարող ենք այս տարածքում դնենք։ And Anna saying, Անոն էլ ասում where's է, the cross going to be? որտեղ է խաչը լինելու, որտեղ են ծաղիկները լինելու։ You know what? And it's not always just male female. Եվ այս միշտ չի որ տղամարդի դինամիկա է։ Beauty, Որոշ մարդիկ ավելի գեղեցկություն են some ուզում, people want function. որոշ մարդիկ ֆունկցիա, գործառույթ։ And there are differences within Եվ groups of people. նույնիսկ մարդկանց խմբի մեջ There կան are a lot of differences փոփոխություններ, between groups of people. բայց շատ տարբերություններ կան տարբեր խմբերի միջև։ And so this is affecting how we understand beauty. how we Սա ասում են, understand- ասում գեղեցկությունը, երաժշտությունը, մոդան, արվեստը, այդ ամեն բաները։ And even how important is beauty. How Ունեն important is նույնիսկ beauty. ինչքան կարևոր գեղեցկությունը։ And this will, music is not a huge part of my worldview. Երաժշտությունը իմ աշխարհայացքի մեծ մաս չի։ I grew up on a Yes. farm. Ֆերմայում եմ մեծացել, I heard cows mooing more than I heard music. կովերի ձայնը ավելի շատ եմ լսել, քան թե երաժշտություն։ Whether you were at school or at work, you went to school or you went to work, you came home. Գործի, it got dark, գարս you են were on the farm, տուն, ու ֆերմայում էր and you were ամբողջը։ tired and Հետո հոգնած էր, you went to bed. գնում էր քնում էր։ So we didn't sit around and listen. Բայց երաժշտություն չենք նստում լսում։
My wife likes music. Իմ կինը սիրում է երաժշտություն։ She likes to just sit and listen to music. Ուղղակի նստի երաժշտություն լսի։ We have a friend, Մի ընկեր ունենք, he loves music, ինքն էլ է սիրում his wife loves երաժշտություն, music. իր կինն էլ է սիրում And երաժշտություն։ anytime you go to their house, there's music playing. Եվ երբ որ գնում ես իրենց տուն, երաժշտություն է տանը միացրած։ Now, to them, it's just wonderful. Ինձ համար հրաշալի It sets an atmosphere. է այդ ատմոսֆերա I just want to say, can we turn That's that stuff off so we can Կարանք դա տանջատենք, որ կան նորմալ զրույց անենք։ we have a difference in worldview. It's okay. Աշխարհացի փոքր տարբերություն, բայց ունենք տարբերություն։ When I do turn something on, I turn on Christian and they don't turn on heavy metal. Եվ իրենք էլ տենց heavy metal երաժշտություն չեն միացնում նորմալ, But there's a diversity. բայց տարբերություն կա։ You even hit that in churches. Նույնիսկ եկեղեցում ես դա տեսնում։ David, I was surprised. I had a Ես pastor on զարմացած եմ։ Ես մի ուսանող I եմ, was talking about ով խոսում է։ the fact that I recently taught a theology course to musicians. Փաստոր աստվածաբանական կուրս է տալիս And երաժիշտներին։ I told them that they were singing and Աստծո playing ենք։ theologians. Երկու իրենք երկող ու նվագող աստվածաբաններ են։ That the music that we use in worship Երաժշտությունը, որ օգտագործում ենք sometimes երկրպագության teaches մեջ, better than the sermons that we give. երբեմն ավելի լավ է սովորեցնում, քան այն But քարոզները, you որ forget the տալիս։ sermon. Այն քարոզը կարող է The մոռանաս, songs we sang. բայց չես մոռանա այն երգերը, որ Կիրակի օրը If երգել you ես։ ask people who were Եթե at worship մարդկանց Sunday, հարցնեք, ովքեր Կիրակի օրը եկել են what songs did we երկրպագության, sing? ինչ երգեր երգեցինք, You'd find a lot of you find many would be able to tell you. շատերը կարողանան ձեզ If ասել։ you ask them what did Dan preach about Ասես Sunday, դեն ինչի մասին խոսած they'd Կիրակի։ say about 20 minutes. 20 րոպե խոսած։ But he looked and he said, Այդ ինձ նայած ասած։ he said, well, you're acting as if music is worship. And music is That's what's awesome. about teaching. Ոնց որ ավելի կարևոր լինի երաժշտություն, քան Yes. ուսուցում ես He said, այա։ Ասես չէ, տես չէ։ music is just about Երաժշտությունը entertainment. այս շատ մարդկանց It has զվարճացնելու no real համար է։ value. Իրական արժեք It has no real spiritual value. չունի իրական The only հոգևոր thing արժեք։ that value is preaching and praying. Միակ բանը, որ ունի արժեք, դա քարոզելն է, եւ Or Paul. աղոտ Պողոս։ Let the word of God dwell richly in you. Թող որ Աստծո խոսքը հարուստ կերպով մնա ձեր մեջ, Not teaching, ոչ թե but singing and making melody in your heart to the Lord with psalms and hymns. երկելով հոգևոր երգեր ասելով, He says սոմսներ that ասելով songs ձեր and սրտում։ are teaching. Ենթադրում էր, որ այն երգերը, որ երգում ես, դրանք էլ ուսուցում են։ If Calvin had been the only reformer, the Reformation would have had little effect. Կալվինը միայն ռեֆորմատորը լիներ, ապա ռեֆորմացիան շատ քիչ Calvin was a thinker. Կալվինը մտածող էր, Calvin was a writer. Կալվինը գրող էր, Luther loved music. Լյութերը սիրում էր երաժշտություն։ He translated the Bible into the common German language Աստվածաշունչը սորական and գերմանական turned the լեզու Reformation movement. թարգմանեց եւ ռեֆորմացիայի շարժումը դարձրեց երկող շարժում։ And the simple theology was passed to the common Պարզ people. աստվածաբանությունը տրվում էր սորական մարդկանց աստվածաշնչով եւ երաժշտության միջոցով։ John and Charles Wesley, great John preachers, Charles right? Wesley, մեծ քարոզիչներ չէ։ They were also some of the best songwriters in the history of Christianity. Քրիստոնեության պատմության մեջ լավագույն երգահաններից, երկգրողներից մեկն էին։ Their evangelistic movement Իրենց was a հավատարմական preaching շարժումը and քարոզության եւ երգի if you շարժում։ trace through the Yeah, history of yeah. Christianity, Քրիստոնեական պատմության when մեջ there's են been great դայում։ moves of God and Երբ miracles of God Աստծո taking place, երբ Աստծո շարժումներ են եղել եւ շատ մարդիկ են very often շատ հաճախ երաժշտությունը մեծ don't harass the musicians. You need them, Այսօր okay? մի երաժիշտներին Entertainment. Ենք ոչ թե ոչ միայն զվարճացնում եմ, ոչ միայն ռազմին Now կայանալ։ we're to the part that concerns your will, your decisions, your choices, your actions. Այն մասն ենք, որ խոսում է ձեր կամքի մասին, ձեր ընտրությունների, ձեր գործողությունների մասին։ This is the part of your worldview that helps you say, this is right, this is wrong. Սա այն է, ինչ որ ձեզ օգնում է ասել, սա ճիշտ What է, should I սա love? What should I hate? ինչ պիտի սիրեմ, ինչ պիտի What ատեմ, should I be for? What should I be against? ինչի կողմ եւ ինչի հակառակ They պետք give է։ us criteria for evaluating. Իրենք մեզ չափորոշիչ են տալիս գնահատելու բարոյական ընտրությունները։ Intellectual element helps us have criteria for Տրամաբանական understanding. էլեմենտը օգնում է մեզ ունենալ չափորոշիչը եւ գնահատելու տրամաբանական This փաստարկները։ aspect helps Այս us have ասպեկտը criteria for making. օգնում է չափորոշիչներ ունենալ բարոյական որոշումներ կայացնելու համար։ And in
almost every group, I would say probably in every group of people, Ամեն մարդկան ցանկացած մարդկանց խմբում there are some rules. կան որոշակի You can կանոններ։ do this, you can't do that. Դու կարող ես անել, սա դու չես կարող And անել։ sometimes it is. Երբեմն You should do this դու պետք է անես սա, if somebody's looking, եթե ինչ-որ մեկը նայում է, but you can do something else. բայց դու կարող ես ինչ-որ ուրիշ բան անել, եթե նրանք չեն նայում։ And some of these rules are really weird. Եվ շատ տարօրինակ են այս կանոններից որոշները։ I've been told by missionaries that have served in the Muslim world Միսիոներները, ովքեր մուսուլմաններ են ծառայել, ինձ that ասել in են, some Muslim cultures, not all, որոշակի մուսուլմանական մշակույթներում ոչ բոլորում մի տարօրինակ կանոն կա։ you have to be hospitable while the person is located in your home or on Դու your territory. պետք է լինես հյուրասեր, եթե ինչ-որ այդ հյուրը ձեր տանն է կամ քո տերիտորիայում։ David's a Christian. I'm a Դավիթ Muslim. քրիստոնյա է, ես մուսուլման։ If he's at my house, Եթե ինքը իմ I տանն է, have to feed him. ես պետք է կերակրեմ իրար։ But as soon as he walks out of my territory, I Բայց can cut his head off with a knife. Երբ որ դուրս եկա այնտեղից, կարող գլուխը կտրեմ դանակով։ It's absurd. It doesn't Absolutely, exist often, կանոն but in some չի, բայց Muslim cultures, որոշակի մուսուլմանական մշակույթներում այդպիսի կանոն կա։ Այս մեկը չեմ ասի։ I will say. There was this one film that the Russian filmmakers did with Disney. Disney-ը My son's favorite scene. մի մուլտիկ կար ու իմ տղու սիրած It's a սցենա։ beautiful black horse that can talk. Մի սիրուն սև ձի կա, որ կարող է խոսի, And կարող է խոսալ։ he's looking at this guy. Եվ մի տղու է նայում, And this guy says, will you help me? այստեղ են ասում է կօգնես ինձ։ And the horse looks at him and says, Ձին նայում ասում է, well, my mother always told me ամաս միշտ ինձ ասել է, to help out fools. հիմարներին օգնել։ Դու հաստատ հիմար ես։ Ասում եմ, ամաս միշտ ասել է հիմարներին օգնի, ու դու էլ հաստատ հիմար ես։ So the horse helps. Այսօր ձին օգնում է իրեն։ These also, Ասենք նաև they shape our priorities. իրենք կառուցում են մեր առաջնահերթությունները, ոչ միայն այն թե ինչն է What's ճիշտ, more ինչն է important սխալ, in this lesson. բայց ինչն է ավելի կարևոր եւ ինչն է ավելի քիչ կարևոր։ And everybody has, Yep, the general tendency is to have a list of things that are more important than something. Ընդհանուր հակվածությունն է, որ մարդիկ ունեն ավելի կարևոր եւ ավելի քիչ կարևոր բաներ։ When our children were born, when they were both, oldest two were about 2.5. Եվ երբ երեխաները փոքր էին, ամենամեծը 2 թե 3 տարեկան, One older lady came to my wife մի տարիքով կին կնոջս մոտ եկավ, and she said, you're going to have to decide on your priorities. դու պետք է որոշես քո I առաջնահերթությունը։ said, what do you mean? Ինձ նայած ասացին, ինչ նկատի ունես։ She said, you have to decide what's more important. Դու պետք է որոշես ինչն է ավելի կարևոր քեզ համար։ Do you want to have a beautiful, orderly, clean home? Ուզում ես ունենաս ամեն ժամանակ սիրուն կարգավորված տուն, Or do you want to have happy kids? թե ուզում ես ունենաս ուրախ երեխաներ։ You can't have both. Դու չես կարող երկուսն էլ ունենաս միաժամանակ։ Չի աշխատի։ Where there's kids, there's chaos. Որտեղ կան երեխաներ, կա քաոս։ And my wife thought, and she said, Եմ կինը մտածեց ասեց, I can live with a little disorder, a little ես chaos, մի քիչ քաոսի հետ կարող եմ but I ապրել, sure want my kids to be happy. բայց ես հաստատ ուզում եմ երեխայքս ուրախ So we լինեն։ always said when people ask, oh, how is it at your house? Ասում եմ ո՞նց է ձեր տանը։ We would say, Ասում ենք, it's never quiet, երբեք լուրջ չի, but it's always interesting. բայց միշտ հետաքրքիր։ But you have to decide what's most important. Դե որոշես, թե ինչն է What's քո համար ավելի կարևոր։ Family, or your career? Ընտանիքը թե քո What's կարիերան։ most important to you? Your Որն ավելի spiritual life կարևոր է քո or հոգևոր your կյանքը, material թե success? քո մատերիալ What's more important to հաջողությունները, you? որն ավելի կարևոր։ Being actively involved in church, Եկեղեցում ակտիվ գործունեություն ունես, finding time to do your hobbies. թե քո հոբիների համար ժամանակ ունես, ամեն մեկը որոշում է կայացնում։ Now we're going to look at, so review is Եկեք ամփոփենք 3 ասպեկտներ կան։ a worldview. This one, Աշխարհայացքի այստեղ, intellectual, your head, right? Մտավոր, Thinking, մտածողություն, heart, խոսի emotional, and եւ շարժումը, decision, action, action. շարժումներ կամ Now we're going to talk about major գործողություններ։ types Հիմա խոսելու of ենք worldview. ուրեմն աշխարհայացների հիմնական տեսակների մասին։ Աստծուն մեկ էլ ինչ է։ By saying against God, when you talk about this, it would also be good to understand what preaching. Yeah, it does What impact is preaching. we have like just sometimes talk some more about this. Yeah, when
often Հաճախ a preacher will have a tendency քարոզիչը կունենա when հակվածություն, he talks about երբ ինքը application խոսում է of the կիրառման Bible մասին, text աստվածաշնչյան տեքստի, to either emphasize կամ շեշտը դնել obedience to the principle in the text տեքստում եղող սկզբունքի հնազանդության վրա, or relationship with God. Աստծո հետ հարաբերություն։ Okay. You're preaching Դու on քարոզում ես the text that you really liked in այն տեքստը, որ Matthew շատ է խաղում chapter Մատթեոս 6. 6-րդ գլխում։ Don't be like the Gentiles, don't be like the Pharisees, don't be like the Gentiles. Փարիսեցիների մասին մի եղեք, հեթանոսների նման էլ մի եղեք։ Okay. The Pharisees are wanting reputation. Փարիսեցիները ունեն Փարիսեցիները անում են իրենց But in հեղինակությունը, the text, he says, Այդ- go այդ into your տեքստում closet, ասում եմ գնա քո ներքին սենյակը pray to your father, եւ in աղոթի քո secret, հորը փնտրի նրան, and he'll reward you. աղոթի գախնի տեղում եւ նրան Okay, քեզ but- կապակեվատրի։ Is there a principle in that one? Այսօք այստեղ կա սկզբունք։ Don't do this, but do this, Մի right? ասա, մի արա այնպես, բայց արա այսպես։ But at the center of that principle, there's a Բայց դրա relationship. կենտրոնում նաեւ կա հարաբերություն, չէ՞։ Now, Հիմա you can just talk about that principle դու միայն կարող ես սկզբունքի մասին and խոսել, not talk about the relationship, չխոսես հարաբերության but մասին, you not preach the whole text. բայց դու ամբողջ տեքստը չքարոզես։ Because the text itself Տեքստ emphasizes, իրենով երկուսի վրա շեշտադրություն է անում։ don't be like the Gentiles, Մի եղեք հեթանոսների նման, because they do this որովհետև իրենք այս բաներն են անում, because they think they have to որովհետև keep իրանք talking a lot մտածում to են get պետք է their շատ God here. խոսան, որ իրենց աստվածները լսեն իրենց։ Okay, so don't do this practice rule Այս սովորություն համաձայն մի գնացեք, because of your understanding of relationship. որովհետև դու հասկանում ես քո So you հարաբերությունը։ have to look at the text and say, Այսինքն պետք է նայես տեքստին ու ասես, what's emphasized more in this text, որն է ավելի շատ շեշտադրված տեքստի մեջ։ principle or rule Սկզբունքը, or relationship? սկզբունքը կամ կանոնը, թե հարաբերությունը։ Don't just be doers of the hearers of the word, but be doers. Մի եղեք հոգի խոսքի լսողներ, բայց հանողներ։ That text doesn't have a lot in it about Այդ relationship. տեքստը հարաբերության հետ կապված այդքան It's այն about բաներ ունեն։ obeying what you know. Հնազանդվել, ինչ որ գիտես դրա մասին է։ Matthew 7, Matthäus 7. 23 to 25, 23-25-ը, two builders, երկու շինողներ, key phrase, հիմնական one hears and գաղափարը, obeys, one hears մեկը and լսում doesn't է obey. հնազանդվում, մեկը լսում է չի There's հնազանդվում։ not a lot in that one about relationship. Այնտեղ էլ հարաբերության հետ կապված շատ միտք չկա։ Okay, the Lord is my shepherd. Տերն իմ հովիվն է։ Principle or Սկզբունք է rule or թե հարաբերություն, relationship? It's relationship։ a relational text. Արի So ask հարաբերական yourself, հարաբերության հետ կապված։ Երբ որ այս տեքստին նայում ես, it's always better to emphasize what God emphasized in the text. ավելի լավ է շեշտադրել այն ինչ Աստված է շեշտադրում, քան թե այն ինչ որ ես եմ ուզում շեշտադրել։ It's talking more Հարց about տվեք, the rule or principle Այսօր խոսում է սկզբունքի կամ versus talking կանոնի about մասին, relationship. թե խոսում է ավելի շուտ And հարաբերության your մասին։ suggestions for Եվ application կիրառման, երբ որ կիրառման ցանկ try to գալիս մարդկանց, emphasize what the text փորձեք says. շեշտադրել այն ինչ տեքստը շեշտադրում, հասկանալի է։ So the big thing is Այսինքն մեծ let միտքը the այստեղ է։ text say what the text was designed to say. Թողեք որ տեքստը ասի այն ինչի համար որ նախագծված է։ Like I said, even if Ինչպես you're ասացի, witnessing to people, իսկ երբ որ մարդկանց եք վկայում, when, for instance, there's օրինակ an actor Me, that now has Dara-san. become an evangelist in America. մի դերասան, որ հիմա դարձել է Can't remember his name, but I can picture his face. But anyway, Kirk Cameron. Քեր Քեմերոնը, When he started witnessing to people in Hollywood, երբ ինքը սկսեց մարդկանց վկայել Հոլիվուդում, he learned with them he couldn't start with the relationship. ինքը he learned He learned that when he was witnessing to actors, երբ որ he started with God's love and God's Yes, I think, nature. Աստծո բնությունից եւ Աստծո սիրուց է սկսում է դերասանները չեն լսում։ Why? Ինչու՞։ They had no concept of sin. Իրենք մեղքի ոչ մի կոնցեպտ չունեն, գաղափար Some people have sin. Եվ մարդիկ կան, որ ունեն այս մեղքերի Their ցուցակ։ lifestyle was enough. Իրենց amoral. ապրելակերպը այնքան անառակեր, որ չունեն իրենք այդ բարոյական կանոնները։ He couldn't talk to them about a savior because they didn't think they had sin. Ինչեր կարող խոսել փրկչի մասին, որտեղ իրենք մեղքի մասին They չեն didn't think they were մտածում։ righteous. They just didn't. Չեն մտածում, որ իրենք արդար են, ուղղակի չեն մտածում մեղքի մասին։ Unlike Paul, he Փոխեցდა talked to Gentiles. Also, he started Paul to create, also he talked to Jews, he started to use scripture. տարբեր հրաները դուրս բանից էր խոսում, So he հետանցները had դուրս բանից։ way to witness to them.
Եվ հիմա ինքը լրիվ ուրիշ կերպով են in իրենց that վկայ conversation, he says, have you ever heard of ոսկե ինչ this ասում movie? 10 պատվիրանների մասին լսել ես It's a movie in the Ահա, 1950s. 50-ականներում տեսնում եմ կինո կարճ ասում եմ չէ իրականում աստվածաշնչի մեջ է իրոք Has one little piece of paper. այդ ցուղտացվեց տալ մեկ կնայես What do you think of them? ինչ ես մտածում Are these good rules for life? սրանք լավ կանոններ են կյանքի համար Yeah. հա Do you think society would be better or worse if we all lived ինչ ես մտածում մեր հասարակությունը ավելի լավ թե վատ կլիներ եթե այս կանոնները բաներ ստում ավելի լավ կլիներ Then he comes to the harder question. հետո գալիս է վատ հարց դժվար հարցին How many of them have you broken the last week? վերջի շաբաթվա ընթացքում սրանցից քանիսն ես Some խախտել of them don't want to talk. Ահա իրենցից ոմանք չեն ուզում Some are խոսել optimistic. Oh, maybe not. It's շատ օպտիմիստ են մի հատ կամ երկու հատ ասում գիտես Yeah, actually, իրականում you can break each one of these կարող ես rules այս բոլոր կանոններից բոլորը խախտել by what you think նրանով թե ինչպես ես մտածում or what you say կամ ինչպես ես խոսում or what your attitude is. կամ ինչպես է քո It's not վերաբերմունքը just action. դա ոչ միայն գործողությունն է So based on that, այսինքն հիմնված դրա if վրա you add your thoughts that nobody else is եթե saying, քո մտքերը հաշվի անես որ ոչ մեկ չի լսում կամ քո խոսքերը maybe ոչ the մեկ wrong չի answers լսում that you have. կամ սխալ մոտեցումներ վերաբերմունքները ցույց քանիսն է սրանցից խախտել վերջը գոնե կեսը But he had to start այսինքն պետք է սկսի with the Ten Commandments. 10 պատվիրաններից And he'll even add, it's really Նույնիսկ interesting. բարերարս Most հետաքրքիր է, societies around the world որ have մեծ many of these as basic rules of society. հասարակության մեծամասնությունները աշխարհում He has to սրանց start շատերը with ունեն with rules պետք է սկսի մեղքից կամ կանոններից չես կարող հարաբերությունից սկսել just սինց because of where they are. ուղղակի չի You աշխատի have to try to have a feeling. պետք է զգացում ունենաս սմարթնալը պետք է օրենքը թե հարաբերության մասին թե մեղքի մասին պետք է լսես Now we're going to talk about some typical category types. հիմա որոշակի տիպիկ կատեգորիաների մասին են And խոսելու then, as we're աշխարհայացքների talking about these, եւ երբ խոսում ենք սրանց I want you մասին to think in your mind. ուզում եմ ձեր մտքում մտածեք Roughly, Սենց what մոտավոր percentage of Armenians that you know քանի հայրի քանի Outside դեպս որ the church, գիտեք not եկեղեցու church. դուրս չէ եկեղեցու ժողովուրդը չէ have this kind of worldview? այսպիսի աշխարհայացք ունեն And we're going to list them after we're done talking եւ մենք in the order of ցուցակագրելու ենք frequency in Armenian society. հաճախականության ըստ This is the most հաճախականության frequent type of worldview. This Հայաստանում is the least սա frequent. ամենատարածվածն է, սա ամենաքիչ տարածվածն է հասկանում եք թե ինչ ուղղությամբ ենք գնում The first one is just the everyday or առաջինը ամենօրյա սովորական this just develops spontaneously սա սպոնտան կերպով է առաջանում by living, ապրելով by being raised by certain parents, որոշակի ծնողների կողմից մեծացած լինելով experiences in life. որոշակի փորձառություններ ունենալ կյանքում ուղղակի սա Nobody զարգանում է teaches you this. ոչ մեկը քեզ չի սովորեցնում This սա is just based on personal life. ուղղակի քո and անձնական experience. կյանքի եւ փորձառության վրա է հիմնված If it does exist in the եթե սա form տեղի է that it has ունենում ինչ որ մի from ձևով one որ person to another, մեկից մյուսին է փոխանցվում it's normally in որպես կանոն some type of oral traditions. ինչ որ բանավոր խոսքի միջոցով է Programming փոխանցվում ինչ նկատի ունեմ սա Do you have ասելը fairy tales in Armenia? հեքիաթներ ունեք հայերենը Do your fairy tales have a lesson in them? հեքիաթներ ունեն իրենց մեջ ինչ որ մի ուսուցում That's how that ահա everyday worldview ինչպես is passed. ինչպես այդ ամենօրյա աշխարհայացքը փոխանցվում Now, հեքիաթների when you're միջոցով preaching, երբ որ դու most քարոզում of the ես fairy tales are just for kids. Sometimes you're Դու not մտածեք fairy tales is a good որ way to սրանք teach երեխաները something. շատ ժամանակ հեքիաթներ իրենց հիշեցնելը լավ ձև է դաս տալու Now, this may, սա կարող է you have to tell me if you have this or not. ասեք թե sense բան ունեք ձեր Do մոտ you have sayings that people repeat? Ոսկ ինչ որ ասացվածքներ, առակների պես ինչ որ բաներ, որ մարդիկ կրկնում են։ That's how the ordinary everyday world is passed on. Թե հենց այս կերպով է ամենօրյա սովորական աշխարհայացքը փոխանցվում։ If you listen carefully to the stories, Եթե ուշադիր լսես այդ պատմություններին, and հեքիաթներին, these sayings, եւ այս ասացվածքներին, you can learn a lot about people's շատ world. բան սովորես մարդկանց աշխարհայացքի մասին։ And it's just kind of the main authority is life experience. Հիմնական իշխանությունը կյանքի փորձառությունն է։ Now, in a few years ago, Մի քանի տարի առաջ and still in some cultures, եւ դեռ մինչեւ հիմա որոշ
մշակույթներում։ What do you think? If you wanted an expert on this type of worldview, Եթե who did you go to? ինչ որ տեսակի աշխարհայացքի վարպետ էքսպերտի մոտ եք ուզում գնալ, ում մոտ եք գնում։ I tell you, you're not going to go to a teacher or a scholar. Չեք գնալու գիտնականի կամ ուսուցչի մոտ, You're going to go to a grandma. գնում ես մի տատիկի մոտ You're going to go to an old person. կամ ծեր մարդու մոտ։ Some cultures it's the older men. Որոշ մշակույթներում Other ավելի ծեր cultures it's the մարդը older ladies. կամ տատիկ։ Sometimes the older men know this wisdom, Երբեմն տարիքա մարդիկ գիտեն այս իմաստուն and the բանը, older women make sure everybody lives by it. եւ ծեր կանայք են տեսանում, որ բոլորը ապրեն դրանով։ I think often grandmas have two functions Երբեմն տատիկներ ունեն երկու in ֆունկցիա many cultures: շատ մշակույթներում՝ to give you advice խոր տալ and to feed you till you die. եւ կերակրեն մինչեւ մեռնես։ And they do both of them with great joy. And you have at least one grandmother in church that Եվ գոնե մի տատիկ ունեք եկեղեցում, որ ինքը ինձ խոր չէր տալիս, բայց he was going to make sure I ate until I died. ինքը այնց հրանով որ ես ուտեմ այնքան And it was միշտ so funny. այնքան ծիծաղելու։ Yeah. Silver hair, short hair. Անդ sense սպիտակ մազերով, սպիտակ կարճ մազերով։ Նիհար կիներ երևի։ And it was funny. Yeah, skinny. Շատ նիհար։ I know this woman's got to be over 50. Որ ասկին 50 տարեկանից She's սա not super young. Այդ շատ երիտասարդ չէր ամեն դեպքում։ And I know if she's over 50 and she's Armenian, Եթե 50 տարեկանից still ելա հայ է, understands quite a bit of Russian. ինքը դեռ լիքը ռուսեն But when I would հասկանում։ try to refuse food in Russian, Բայց she's like, երբ որ ռուսերենը փորձում էի բանան ասել, չեմ ուզում, "No, չէր she հասկանում։ understood. No, Իրան որ հասկանում են։ that's why I gave you part of my food. Այս son." դրա համար։ Կեսը քեզ տվեցի հետո, ինքան շատ էր։ Հոլան հողեր չողնանը բան չունեի բաներն։ That was a survival skill. Ես պրոստով մեկ գովիատև էի, քո համար չէր էլի որ տալիս է։ But there are these people Բայց կան այսպիսի մարդիկ, that used to, they were the experience experts. որոնք այս փորձառության And էքսպերտներ when են our kids were կարել։ little, Մեր երեխեքները որ the փոքր են, internet was very primitive. ինտերնետը շատ պրիմիտիվ էր այդ ժամանակ։ And so we didn't Google what to do when our kids got sick. Google-ի մեջ չեն գրում ինչ անենք մեր երեխեքի ունեցա։ Մամայս ենք զանգում ու How կնոջսում high ենք does the temperature have to զանգում։ get before it's dangerous? Ինչքան պիտի ջերմությունը դառնա, քան որ վտանգավոր չլինի, կամ ինչ պիտի դառնանք թե չանենք։ You know, our mothers were our family medical and Մեր other experts. մամաները, մեր բժիշկներն են ամենածոտ Passed from էքսպերտները։ generation to generation Ես դա սերնդից սերունդ էսպես է։ through relationships and transitions. Մեր հարաբերությունների եւ փոփոխությունների միջոցով։ Okay, and what's your first impression? Որն է ձեր առաջ տպավորությունը։ Do a lot of people in Armenia have this type of worldview? Արդյոք Հայաստանում շատ մարդիկ ունեն այսպիսի աշխարհայացք, որը որ կյանքի հարաբերությունների եւ what was the third one? Life relationship. Life relationships or experience. So, Կամ խորհրդությունների, այս երեքի վրա հիմնված։ I think that's the majority of people. And because your parents just teach that. That's the difference because your parents teach that. But you live like that. Yeah, but it's not spontaneously. You don't say that. Your teachers they transmit. So this is not about transmitting. This is about saying that this is like that. This is like that. It's not happening really spontaneously. So it's not really based on your experience. That is. It's spontaneous in contrast to structure. Այսինքն սպոնտան կերպով է, եթե մենք հակադրում ենք կառուցվածքի հետ This ստրուկտուրային։ happens Սա տեղի ունենում։ as you're walking to the store with your dad, Երբ որ պապայի հետ գնում ես խանութ, or you're doing dishes or cooking with your mom. կամ մամայի հետ ամաններն ես լեւան շուտ բան ես Very rarely do you get this շատ because grandma sits հաստատ you է, down երբ որ and made you տատիկը a piece of paper. ուղարկել է ծխտի վրա գրում ես այս բոլոր կանոնները։ Now, sometimes Երբեմն one of the rules of Oneris this meka. formation is այս կերպի այն է, որ you find out the rules at the moment you're being punished. որ դու հայտնաբերում ես այս կանոնները, երբ որ պատժվում ես, պատժվելու ընթացքում։ Правило признаются предметом наказания. And so by having been punished or Այսինքն disciplined, կարգապահ, երբ որ քեզ կարգապահեց կամ that's what I պատժում է, don't want to do
in the way that my parents see me in the future. Ես չեմ ուզում այսպես անեմ, երբ որ ծնողներս ինձ հետագան տեսնեն։ Our youngest son got in a lot less trouble Մեր when we were փոքր raising him than the others. տղեն ավելի քիչ խնդիրներ ունեցավ, քան մնացածները, When he երբ became an adult, I asked him why. երբ որ you asked him why? I asked him why. Այն ասացի ինչու, ոնց He է said, որտեղից։ well, Ասես դե I looked at what my brothers did. Հայաստանում ինչ են իմ աղբերներն And I անում։ thought, I don't want to do that. Չեմ ուզում տենց I անում։ thought, great, he Խնդիրներ learned from it. ունեմ, ինչ լավ է And սովորել then he added this second statement. Եվ հետո այս երկրորդ բանը But if I ասաց։ really wanted to do it, Բայց եթե իրոք I ուզում learned to do it in a sneakier way. ես սովորեցի անեմ որ հակում կերպով որ դուք չնկատեք։ You really weren't moral. You were just. Դու այդքան էլ հնազան չէիր, ուղղակի սենց հակում էր անում ամեն բան։ So the next style, Հաջորդը it's kind of a mystical, magical. շատ կախարդական առեղծվածային աշխարհայացք է։ At the core of this Եվ սրա միջուկում, սրա կենտրոնում is a deep խորը belief հավատք է այն փաստի, that the supernatural exists որ գերբնականը and it's very, գոյություն ունի very real. եւ շատ իրական է։ You can't be a materialist and have this world. Դու չես կարող լինել մատերիալիստ եւ ունենալ այս աշխարհայացքը։ Հնարավոր չէ, որովհետեւ դրա սրտում The world is filled with the supernatural. երկիրը լցված է It's գերբնական։ not just that there's Եվ supernatural here այն and չէ, որ there. այստեղ այնտեղ կա գերբնական ինչ-որ The բան։ supernatural Գերբնականը fills all of life. լցնում է կյանքը, ամբողջ կյանքը։ Ուղղակի միշտ չի որ նկատում անստա։ It also typically is formed spontaneously. Նա սպոնտան կերպով է ձևավորվում And it can, there's all kinds of levels, եւ տարբեր մակարդակներ կան սրա։ from the primitive to the. Primitives մինչև ավելի sense փիլիսոփայական։ This can be superstitious ideas. Կարող են լինել սնահավատական գաղափարներ, տաբուներ։ Are there any things that, Կան ինչ-որ բան։ I hate to ask this, but because Some I've of probably them done what I'm are not supposed to do. Ես արել եմ ինչ-որ չպետք է Is անի, there բայց anything that everybody knows you it's should never do? որ դուք գիտեք որ երբեք չպետք է անեք այդ բանը։ Give me an example. In Armenia. Օրինակ բերեք մի հատ։ Give me an example. Մի հատ Okay. օրինակ bērek. Hold on, come here. Հաղնան արի։ We're gonna assume this is a door. Ենթադրենք door, There's a door, right? դուռ աստա, մեր մեջ դուռը։ And he's my pizza delivery guy. Ինքը իմ պիցայի առաքիչն է։ And he comes to the door Գալիս է դրան մոտ, and I say, hand me the pizza. պիցաս դու։ You know what he'll always do in Ukraine? Ես ինչքան Ուկրաինայում He'll always step inside. ներս կգա, ու կտա պիցա։ Or he'll step back, so I have to come Կամ դի որ outside. ես իրան մոտենամ։ You don't hand people things through a door. Դրան You have that one? ահա You have that? դες բան ունեք ծայմա։ You know why that is in some cultures? Գիտեք ինչու է այդպես որ շատ They մշակույթներում, used to, rather than burying the dead, որովհետև cremated. ահանքը փոխարենը թաղելու կրեմացիան անում իրենք And then we put the ashes of the dead people այդ մարդկանց on the doorway. մահացածների մոխինը տեղ են լցնում, այսինքն եթե դու ինչ-որ բան ես տալիս այդ դրան, Waking the dead. դու մահացածներին արթնացնում ես, ես մեծ չես անում։ Yep. In many cultures that was done, partially they're supposed to, they put them here. Մշակույթներում չենց են անում, որ քո տունը պահպանես, պահես, That բայց եթե դրա միջոցով ինչ-որ բաներ ես անցկացնում, դու անհարգալից վերաբերմունք ես ցույց in տալիս։ some cultures, Որոշ մշակույթների մեջ black cats are not bad in Armenia, right? Սև կատուները նորմալ են Հայաստանում։ Okay. Gotcha. So, Oh, when there's black cat, you gotta get a good other way. There's Yeah, that's a bad sign, they say. and some of these are international. Սրանցից ոմանք ուղղակի միջազգային են։ In Ukraine, if Ukraine, someone walks across the road Եթե ինչ-որ մեկը with a bucket, եթե բանը վեդրով քայլում է քո the կողքը, bucket is full of something, եթե վեդրուն ինչ-որ բանով լցված you'll է, have good luck. դու կունենաս հաջողություն։ If the bucket is empty, Եթե դատարկ այդ վեդրուն, nothing bad's gonna happen. ինչ-որ վատ բան է տեղի ունենալու։ There were weird things like this. My Arnhem mom would say them, but she didn't believe it. Մամաս էր ասում, բայց չէր հավատում But դա։ some of her relatives believed it. Բայց իր բարեկամներից որոշները հավատում են։ Here's itch.
Ակնճս քորա That's what գալիս։ he's talking about. Ինչ որ մեկը խոսում եմ։ My hand itches. Այդ ձեռքս է քորդը։ Okay. Փող եմ ստանալը։ You have all these things. Այս բանը կա որտե՞ց են գալիս, չգիտենք ոչ մեկս։ Cut your nails at night because the noise will Եղունգներդ գիշերը չես կարա կտրես։ Invite. Satan. Okay. Մեկը սատանային է հրավիրում։ In Armenia, can you compliment a baby? Կարաս երեխային կոմպլիմենտ անես։ See a baby on the street, you say, what a pretty baby. Ասես, դե երեխա է։ In Ukraine, you can't. Ուկրաինայում չես կարող Because if տեսնել։ you draw attention to a positive in that baby. Որովհետև եթե the դրական է, demons will attack that. աշխով կտես։ And so because of that. Դրա պատճառով, այդ գաղափարի պատճառով, եթե կոմպլիմենտ անես, սատանան իրենց վրա կհարձակվի։ Some older believers in Որոշ Ukraine will never Ուկրաինայում give a compliment to հավատացյալներ the preacher. իրենց քարոզչին երբեք Because they կոմպլիմենտ think չեն Satan անում, will notice and attack. որովհետև սատանան But կհարձակվի it's իրենց all վրա։ these weird little rules. and Տարօրինակ beliefs. կանոնները հավատքներն official. են, իրենք օֆիցիալ չեն, պաշտոնական չէ, ուղղակի սնահավատական ավանդույթներն են, որոնք But եկել there են are մեզ people that հասել։ live their whole lives by that. Այս մարդիկ կան, որ իրենց ամբողջ կյանքերը սրանցով են ապրում։ There are people Մարդիկ that կան, would walk across this floor, they Well, walk like this. ասենց կքայլեն։ You can sit here. Չես ասում գծերի վրայով կանգնես, Your mother's back. կամ քո մամայի մեջ կջարդվի։ Step on a crack, recommend. Եթե տայնում ես դրա վրա, քո մամայի մեջ կջարդվի։ Now, that's the very unorganized, Amen. spontaneous form. Կազմակերպված սպոնտան կերպն է սրա։ But the more people mention Բայց those, ինչքան մարդիկ նշում են, the more they ներողություն will նշում են սա, influence their lives. այնքան ավելի շատ են սրանք In հավաստում general. իրենց կյանքում, But որպես there are հալի։ exceptions. Կան իհարկե նաև բացառություններ, City people pay less attention to them than քաղաքի մարդիկ ավելի քիչ ուշադրություն են դարձնում սրանց, քան գյուղացիները։ the Ոչ մի, people that grew up in the village բայց այն bring մարդիկ, those to the city. ովքեր գյուղում են մեծացել, քաղաք են բերում դրան։ In Ukraine, there's this weird tradition. Ուկրաինայի have բանը to- տարօրինակ բան մի կուսացել լինի։ If you are living in one apartment, Երբ որ ինչ-որ մի տանն ես you're ապրում, gonna move to another apartment. ինչ-որ ուրիշ տուն պիտի տեղափոխվես, You have to do this whole ceremony. պետք է այս ամբողջ տարողությունը անես։ There is this spirit. Մի It's հոգի not a կա, ghost, it's not an angel, it's just a spirit. հոգի է, And you have to invite the Damovod to come with you. The Damovod Damovod պետք will be գա, այդ հոգին meeting to պետք move գա, into the living rooms. ը, Do you have those here? Տես բան ունենք մենք, մեր մոտ անում են տես բան, Damovod is what they call this Այդ spirit. հոգին that է, lives in էլի։ your apartment. It's the Բան spirit հոգի։ of your house. Do you have that in Armenia or not? Ունենք ստեղ տես բան, Not that much, but I know. Okay. And some people, I mean, we've had missionaries rent an apartment, they get միսիոներ, ready to move, որ ուզում են փոխ, տուն, տնից տուն they տեղափոխվել, meet the owner there. այդ տիրոջը բան են անում ու տալիս են And, բանալիները, and the owner of the house will say, հո տանտերը ասում now են, you did do the ceremony so that the house spirit will go with you. հիմա նենց է կարը, որը դամովոյի You're like, կաչը ձեր հետ, հա, Maybe we'll just pray. կարող է I աղոթել, don't know if that'll work. չգիտեմ թե դի կողքի, And it's just crazy stuff. քշական բաներ են, Sometimes these are beliefs and sayings, երբեմն սրանք ասելիքներ են, very elaborate. I բայց mean, կարող են շատ սենց ինչ-որ սիրուն բաներ տա, and it can be expressed in Կարող occult են- books and occult practices. կախարդական գրքերի մեջ, կախարդական գործառույթների There's մեջ, a whole weird thing in America տարօրինակ բան now, կա Ամերիկայում հիմա, partially Eastern, partially not. արևելքից it's հայտնի called մասը Feng չէ, shui. things way, Feng shui. Don't հենց է worry about the բաշխում, հա, But it means Ինչ the է way նշանակում։ the way the pieces of furniture are set up and քո այդ In your house. կահույքը ոնց ես դնում either տանը create մեջ, positive energy or Կամ negative energy. դրական կամ բացասական էներգիա են And ստեղծում, there are business guys եւ բիզնեսմեններ կան, that pay big money ովքեր լիքը փող են տալիս, for consultants that come in այդ and tell խորհրդատները, them where to put their chairs. գարշան որ աթողները, սեղանները որտեղ են, որ օպտիմալ մթնոլորտ են իրենց There- տալիս, This other thing called chakras. It's Ասում an Eastern thing. այդ There are նյութանը energy zones in there. էներգիայի զոնաներ կային, I want to heal David. ես ուզում եմ So I բժշկյան, move this chakra to where it's supposed to be. That's Move this one chakra. where it's supposed to be. They're not doing anything. ոչ They're մի բան making չեն big անում, money. այս լիքը փող են I mean, աշխատում, People pay thousands of dollars to their. հազարավոր դոլարներ են, որ ինչ չակրաները դզես,
Absurd է, բայց անում են։ Western people are stupid. Հիմար են է, սարևից եմ։ Գժական բաներին են փոխտան։ Some of our kids bark like dogs too, but but it's this whole, it can be, you can, Կարաս and this may come out in, if bookstores sell a lot of books about magic, եթե լիք կախարդական գրքեր ծախում կամ New Age-ի մասին, and even some of the self-help books, նույնիսկ այդ self-help-ի գրքերը, they're really about this Hey. mystical, magical view. այս կյանքի շատ միստիկ, And it can get really կախարդական, կարող է սա դառնալ It շատ can go to the point of Satan worship, այնինք սատանայի or երկրպագություն, one step back, it can go to the point of, միտախասնես որ often again, in rural areas, there will գյուղական be a տարածքներում lady who's your consultant. or քո She's բոլոր basically your պատմունը witch, կարելի ասես քո կախարդուհինը, and she knows how to do all these ceremonies. գիտի for you. ոնց որ այդ բոլոր արարողությունները What to drink, take this chicken's foot, keep it in your pocket. այս all this kind of հավի որտեղ է կարելի քեբում այդ տենց չորման sure. Sit the realize we are watching this Dubai, there's a here in Dubai. And like he wants to say, I was just looking at that and for 10 minutes of checking his house. And in the end, he's got like the most expensive stuff. There's no normal things in his house. There's Indian still, that he's an Indian. You gotta have something black. So it's the bad eye, it protects you from bad eyes. So and either does better find something that you know goes Bugatti, he bought a Bugatti that doesn't drive. And I had a good black shirt, I've given him that. So like 8 Bugattis in this world, and one of them is in his house just laying Yeah. because of that tradition. You got, it says hope, the world is filled Աշխարհը լցված է with either mystical, supernatural beings. Միստիկ ինչ-որ գերբնական բաներով, It's կամ filled with impersonal forces լցված է ոչ անձնական ուժերով, որը դրական են կամ So բացասական։ you need to defend yourself Սր against the դու negative պետք է forces. պաշտպանես and align այդ yourself բացասական ուժերից եւ քեզ համապատասխանեցնես դրականի հետ։ This kind of worldview is passed Yeah, from generation to generation. Հիմնականում սա սերնդից սերունդ է տևում։ It can Դա կարող լինի be presented at seminars. սեմինարներում ներկայացվի։ You look online, you'll find TED Online Talks about this kind of TED stuff. Talk-եր ես տեսնում, TED Talk-ը չգիտեմ About դեք ինչ how է to հեչում։ align your furniture. Ոնց դասավորես քո կահույքը եւ այլն։ They may try to express it Թող փորձում են like it's արտահայտել։ psychology, Ոնց որ թե but it's really բանան pagan mysticism. It's- հոգեբանություն, բայց իրականում ուրիշ բան։ Okay, and so as to realign your shots. Քո չակրանները դասելով սարապը Սատանները ցանցած սարքելու գնացի